որտեղ են սահմանապատվում մեր իրավունքները եւ պարտականությունները նման հարցերը ապագան կանխելու համար։ Դա այն դժվար մասն է, որ ՆՌԻ կարող է սահմանապատվությունները այս երկրում թույլ չեն տալիս անգամ ամենատարրականը, որը background check անցյալը անձի չեք անելու համար թույլ չեն տալիս, որովհետեւ ՆՌԻ ասացի National Rifle Association կամ Հատրճանագրացանի այդ միությունը մտահոգ է, որ եթե թույլ տան մի փոքր սահմանապակում դենի, վաղը մի քայլ առաջ կգնա մի ուրիշ սահմանապակում կլինի։ Եթե, չգիտեմ դուք եթե հիշեք, մինչև նախագահ Քլինթոնի ժամանակ, Բիլ Քլինթոնի ժամանակ 1994 թվին էր Քալմբայն այդ դպրոցի մեջ, որ երկու աշակերտներ 13 քալորա գնահանգում, 13 ուրիշ աշակերտների սպանեցին, միջև առիթ եղավ, որ սա բոլորի զարմանքի բան եղավ, որ երեխայի սպանումը օրենք անցկացրին, որ 10 տարվա համար այդ սեմայի օթում է ֆիգուրները հնարավոր չի դնում։ Այստեղ վաղտաբար եկավ 2004-ին, եւ այս միությունը այնպես ճանշեց բոլորին, նախագահ Բուշի ժամանակ տարավ, այսինքն զավակ Բուշի ժամանակ, այդ օրենքը 10 տարվա համար է չկարողացան երկարացնել։ Հիմա շատ դժվար է, դուք ասում եք, որ ինչպես կարելի է այս հարցին մոտենալ, որ ինչ պիտի սովորենք սրանից, ավելի կարևոր սա է, որ ինչպես կարողանանք սահմանապակեն, բայց ես այս վայրկյանում, այս վերջին տարիներում, երբ որ ուսումնասիրում եմ, բացատրում եմ, ես այդ բախտը չեմ տեսնում, որ փոփոխություն չի լինի, թեև 58 մարդ է մահացել, որ դուք կարծես անմիջապես կգան, օրենքը կփոխվի, բայց նրանք այնտեղ նստած են իրենց միլիոններով և անդամներով, 4 միլիոն անդամ ունեն արդեն, քիչ առաջ ասացի, որևէ ներկայացնի տան անդամ կամ սենետի անդամ, որ համարձակի իրենց դեմ կամ այս սահմանափակումների մասին խոսի, մյուս ընտրության ժամանակ գումար են ավարտում և աշխատանքից առնում են ներկայացնի տան և սենետի անդամներին։ Ամեն ներկայացնի տան և սենետի անդամ դժբախտաբար իրեն համար ամենակարևոր սա է, որ վերընտրվի։ Ես չի գիտեմ, հիմա ես քաղաքային խորհրդի անդամ եմ, բայց նախագահը քանգրեսմեն է սենետերում, առաջին օրը, որ ընտրվում են, մտածում են, ինչ պիտի անեն, որ հաջորդ անգամ ընտրվում։ Դա իրենց միակ մտահոգությունն է առաջին օրը, և դժբախտաբար այդպես